Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք գտնվում եք Մաղիկ Խոշի ալիքում։ Այսօր մենք միասին կգործենք այս գեղեցիկ գործվածքը, որը կարող եք օգտագործել եւ գլխարկների եւ շարֆերի համար, բայց
այսպես։ Հիմա բարձրանում ենք 1, 2, 3 օղակ։ Առանց թել վերցնելու։ Երկրորդը թել ենք վերցնում նույն անցքից, գործում ենք միասին, նորից, մեկ թել ենք վերցնում, մեկ օղակ բաց ենք թողնում, հաջորդից, մեկ կիսատություն, հաջորդը թել ենք վերցնում և գործում միասին, նորից թել, օղակ, նեցեք, մեկ օղակը բաց ենք թողնում, մյուսին, առաջինը առանց թել, երկրորդը թելով և հավաքում ենք միասին, նորից, օղակ ենք անում, օղակը չենք մոռանում, նորից, ուղակ ենք անում, մեկը թողնում ենք, հաջորդից, մեկ, թել ենք վերցնում, նույն անցքից գործում ենք, նորից, առանքներում ուղակը չենք մորանում, մեկը բաց ենք թողնում, հաջորդից, ունենում եք նմանատիպ գործվածք, նորից, թել, օղակ, նորից, ուղակ ենք անում, մեկ երկրորդը, մեկ երկրորդը թել ենք վերցնում, նույն անցքից, նորից ուղակ, ոչ մի դժվարություն չկա, շատ հեշտ է, և գեղեցիկ ուզոր է ստացվում, նորից մեկը բաց ենք թողնում, հաջորդին գործում, հիմա, այստեղ մենք այլևս չենք բարձրանալու, երեք օղակ չենք բարձրանալու, ամրացվում է իրար, ես մի փոքր թույլ եմ գործել օղակներ այս շղթան ներքևի, դամար հիմա վերևում ավելի ես ձեզ ցուստալու համար մի փոքր թույլ գործեցի, հիմա, այս երեք վերցրածի գործում ենք կրկին, նորից օղակ, հիմա, այստեղ երկրորդ անցք կա, եթե նկատեք, այստեղ երկու անցք են երևում, այստեղ նեք, մեկ, երկու, հիմա գործում ենք հաջորդը, այս անցքից ենք մտցնում, հելունը գործում, նորից թել, մեկ օղակ, հիմա, նեք, ոչ թե այս անցքից եք մտցնում, այլ այս, ամմիջապես իր կողքի, նորից ուղակ, մայլին եք երկու անցք է երևում, այս անցքն եք մծնում, նորից այս անցքը,
ստացում եմ պարզ է եւ շատ հեշտ գործվող ուզոր է։ Նորից առանցել է առաջին անցքից։ Ընթացքում արանքների օղակները չենք մոռանում։ Նորից առաջին թողնում ենք երկրորդ անցքից։ Եվ արդեն այսպես գործում եք առանց 3 օղակ բարձրանալու։ Նորից առաջին անցքից։ Այստեղ անցումով անցնում ենք ընդամենը, ոչինչ չենք բարձրանում։ Այս եւս երկու շարք բարձրանամ, վերադառնամ։ Նայեք, ինչքան գեղեցիկ։ Շատ ավելի խիտ։ Եթե մի փոքր հաստելով գործեք, կստացվի այսպես։ Ես նման գլխարկ եմ գործել այդ նույն ուզորով։ Սա արդեն ձեզ ցույց եմ տվել։ Նայեք, նույն շղթայով եմ սկսել։ Դեռ մի փոքր բոնբոն։ Կարծում եմ շատ հետաքրքիր է ստացվել։ Եթե ցանկանում եք, որ գործենք միասին այս գլխարկից, կարող եք գրել, ես ցույց կտամ ինչպես է գործվում, ինչպես ենք փակում ներանում, կարող եք այստեղ միանգամից փակել, այսպես մի փոքր կհավաքվի, դա էլ գեղեցիկ կլինի, բայց ես փորձեցի այսպես ինքս փակել, քիչ-քիչ քչացնելով փակել եմ։ Շնորհակալ եմ, որ միշտ նայում եք իմ տեսանյութերը, շատ խիստ չքննադատեք, դեռ նոր է ալիքը, ամեն ինչ կշտկվի։ Կարծում եմ հավանեցիք այսօրվա այս գեղեցիկ ուզորը, կգործենք միասին։ Ձեր գործածները կարող եք ինձ ուղարկել մեյլի միջոցով, ես անպայման կնայեմ, կտեղադրեմ իմ էջում։ Շնորհակալ եմ, մինչ նոր հանդիպում, եթե հավանեցիք, շնորհակալություն։